Աշխատանքային օրն ենք սկսում առաջին լրատվականի ուղիղ եթերում բարի լույս տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, հավանեք եւ միացեք մեր բազմա հազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում եւ ձեր մեկ քայլով մեկ գործողությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր կպատասխանի լրատվամիջոցների հարցերին՝ ի տարբերություն նախորդ ասուլիսների, որոնք տեղի են ունենում առցանց ձևաչափով, երբ գրավոր տարբերակով էին ստացվում հարցերը, այս անգամ ասուլիսը նախատեսված է լրագրողների հարցերին առերես պատասխանելով։ Հայկական կողմի Ադրբեջանին ուղարկված առաջարկների վերաբերյալ դեռևս որևէ արձագանք չկա, հայտնել է արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանը։ Դեկտեմբերին Հայաստանն Ադրբեջանին է փոխանցել հարաբերությունների կարգավորման վերաբերյալ փաստաթղթի առնչությամբ հայկական կողմի առաջարկները։ Դեկտեմբերի 23-ին Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովը հայտարարել էր, որ Բաքուն դեռևս պատրաստ չէ ամբողջական պատասխան տալ խաղաղության պայմանագրի վերաբերյալ Երևանից փոխանցված առաջարկներին։ Արցախը շրջափակման մեջ է արդեն 30 օր, բուժհաստատություններում շարունակում են հետաձգել պլանային վիրահատությունները։ Հանրապետական բժշկական կենտրոնում այժմ բուժում է ստանում 91 քաղաքացի, նրանցից 13-ը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, 6-ի առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Միջանցքը փակելուց հետո Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Արցախից 17 հիվանդ է տեղափոխել, նաև դեղորայքի տեսքով հումանիտար աջակցություն ցուցաբերել։ Արցախում ներդրվում է գնումների կտրոնային համակարգ։ Հունվարի 17-ից Արցախում կտրոններ կտրամադրվեն քաղաքացիներին, իսկ խանութներից գնումներ կարող են կատարվել հունվարի 20-ից։ Քարտերով հնարավոր կլինի գնել ձետ, մակարոնեղեն, բրինձ, շաքարավազ, հնդկաձավար։ Արցախում գտնվող քաղաքացիություն չունեցող քաղաքացիները նույնպես կարող են կտրոններ ստանալ, իհարկե նախապես գրանցվելով։ Ադրբեջանական այսպես ասած բնապահպաններից բացի Արցախ-Հայաստան միջանցքը փակել է նաև Արադ ձյունը։ Շուշիի մատույցներում խաչմերուկը փակ է, միջանցքով անցնող ճանապարհը մաքրել է, այն գոնե Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաների համար անցանելի, պահելը անհնար։ Առաջարկում եմ դիտել Արցախի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Ադրբեջանական այսպես ասած բնապահպաններից բացի Արցախ-Հայաստան միջանցքը փակել է նաև Արադ ձյունը։ Շուշիի մատույցներում խաչմերուկը փակ է, միջանցքով անցնող ճանապարհը մաքրել է, այն գոնե Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաների համար անցանելի, պահելը անհնար։ Բլոկադայի պատճառներով մենք տվյալ ճանապարհը ձնամաքման և աղցանման աշխատանքները չեն կարող ապահովել, քանի որ ճանապարհը փակված է Շուշիի հատվածում։ Արածյան պատճառով այսօր մի շարք ներհանրապետական երթուղիներ չեն սպասարկվել։ 3 հատ ռեսը բացակայում են ձեյան պատճառով, Խունուշինակն է, Ճարտարը, մեկ էլ Աշանը։ Մնացածը բոլորը ներկայացել են։ Երթուղի դուրս եկող մեքենաներն ապահոված են ձմեռային անվադուղերով։ Վարորդների խոսքով տեղտեղ կան դժվար անցանելի ճանապարհներ, բայց մեքենաների շարժն ապահովված է։ Արցախի հանրային հեռուստաընկերությունը մեկ այլ տեսանյութ էլ պատրաստել է Ճարտար գյուղի բնակիչ Թորոս Ղազարյանի հետ կատարված սաղմկոտ վերջին դեպքի մասին։ Հիշեցնենք, հունվարի 1-ից անետացած ճարտարցուն ադրբեջանցիները վերադարձրել էին բեմադրություն կազմակերպելով։ Ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություններ են տարածել այն մասին, թե Արցախի բնակիչ Նիփր հանդիպել է Ստեփանակերտ Գորիս մայրուղին փակած, այսպես ասած, էկոակտիվիստների հետ։ Նաև տեսանյութեր են տարածվել ցույց տալով Շուշիի Քարինտակ Խաչմերուկի հատվածում Արցախի քաղաքացու հանձնումը խաղաղապահներին, թե ինչ է կատարվել իրականում, մանրամասնել են ազգային անվտանգության ծառայությունից։ 2023 թվականի հունվարի 1-ին Արցախի հանրապետության Մարտունու շրջանի Ճարտար քաղաքի բնակիչ Թորոս Ղազարյանը, ով զբաղվում անասնապահությամբ, արոտավայրից տուն չէր վերադարձել, որոնողական աշխատանքները արդյունք չեն տվել։ Ավելի ուշ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից հայտնել են, որ նա առողջական խնդիրների պատճառով կարող էր մոլորվելու հետևանքով անցնել Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածք։ Կատարվածի մասին հաղորդվել է խաղապահ զորակազմի ղեկավարությանը ադրբեջանական կողմից տեղեկություն ստանալու նպատակով։ Մոտ մեկ շաբաթ բանակցելուց հետո է միայն Ադրբեջանը հաստատել Ղազարյանի իրենց մոտ գտնվելու հանգամանքը և Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհի արգելափակված հատվածում փոխանցել ռուս խաղապահներին։
Իհարկե, ոչ առանց քարոշչական մեկնաբանությունների ու գնահատականների. 7-որ փաստացի գերության մեջ պահելով քաղաքացուն եւ նաեւ նրա գերված լինելու փաստը հերքելով Բաքվի քարոշչամեքենայի ներկայացուցիչները համոզված են, թե այդ ներկայացումով կարողացան ցույց տալ, որ ճանապարհը բաց է մարդասիրական նպատակների համար, սակայն իրականությունը հակառակն է ապացուցում։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը հրաժեշտ կտա պաշտոնին, սպասվում է, որ Բաբայանի ազատման հրամանագիրը կստորագրվի այսօր, իսկ արտգործնախարար կնշանակվի Հայաստանում Արցախի ներկայացուցչության ղեկավար Սերգեյ Ղազարյանը։ Երբեք միջազգային մանդատ ռուս խաղապահներին չի տրվի։ Մնում ենք պատային իրավիճակում, առաջին դրատվականի հետ զրույցում նման կարծիքի հայտնել ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանը։ Նրա խոսքով աշխարհը թույլ չի տա, որ 120,000 մարդ սովի մատնվի, այլ բան, որ թափանիվը դանդաղ է շարժվում։ Այս իրավիճակը Հայաստանի համար լայն հնարավորություններ է բացում իրականում, եթե իհարկե Հայաստանի իշխանությունները այդ լայն հնարավորություններից քայլան են օգտվեն, որովհետև եթե չեն օգտվելու, այ մնալու են փակողում։ Այո, եթե մենք մնում ենք կարճած ռուսական նավից եւ համաշխարհային հանրությունից առաջարկում ենք, խնդրում ենք, թե ակնարկում ենք ռուս խաղապաներին մանդատ, տա, որը երբեք չի լինելու, դա բացառվում է ուղղակի։ Նույնիսկ հաջորդ Ռուսաստանում չի լինելու, հետ Պուտինյան Ռուսաստանում նույնիսկ նման բան չի լինելու, այսինքն երբեք միջազգային մանդատ որևէ ռուսական զորքի միջազգային հանրությունը այլևս երբեք չի տալու։ Ուրեմն մենք դնում ենք պատային իրավիճակի մեջ, որովհետև մի կողմից միջազգային հանրությունը ամեն դեպքում ինչ որ արձագանքներ անելու է, որովհետև հումանիտար աղետը կարմիր գիծ է ցանկացած դեպքում, ուզում ես դու ռուսամետ եղի, ուզում ես ռուսամետ մի եղի, ինչ ամետ ուզում ես եղի, հա, ոչ մեկին, այն էլ արևելյան գործընկերության Եվրոպայի սահմաններին գտնվող տարածաշրջանում ճանաչված է, չճանաչված է, ոչ մեկ թույլ չի տա 120,000 հոգի սովի մատնվի, հա։ Ուրիշ հարց է, որ այդ թափանիվը մի տեսակ դանդաղ է առաջանում, հասկանալի է մեր ցանկացածից դանդաղ, բայց դա միայն մեզ չի վերաբերում, այդ դանդաղ կոտությունը արձագանքի, ես ուզում եմ հիշեցնել Ուկրաինայի իրավիճակը, փետրվարի 23-ից հետո ամիսներ անցան, միջև առաջին զինատեսակները ինչ որ սկսեցին գալ, ու չեմ ասում միջև այդ ինչ որ որոշ ջևելիններ մի քանի հարյուր հատ, թե մի քանի հազար հատ, ամեն դեպքում դեռ Տրամպի օրոք տրամադրվել էր Ուկրաինային, հա, բայց այդ լուրջ ինչ որ ռազմական աջակցություն, սանկցիաներ եւ այլն, ինչ որ թափանիվը կամաց-կամաց հավաքվեց, հա, այն էլ այն դեպքում, երբ որ Ուկրաինան փաստացի արեմուտքի դաշնակիցն էր, բավական հայտ էր եւ ինքը ասոցիացիան համաձայնագիր էր ստորագրել նույն մաքսիմալ միությունում, այդ ամեն ինչով հանդերձ ՆԱՏՕ-ի մտնելու տեխնացու էր, այդ ամեն ինչով հանդերձ բավական դանդաղ առաջ գնաց, նայած այնտեղ անթած ժողեր են եւ այլն, միջև Բուչա չեղա, միջև այնտեղ արդեն ցեղասպանության ակտեր չեղան, ոնց որ չցնցվեց աշխարհը, որ ավելի ակտիվ սկսի աջակցել, հա, մենք դա պետք է հաշվի առնենք։ Հիմա այդ անկալումները սրելու համար մենք ուշակի աշխատանք պետք է տանենք դրա համար, դրա համար ինստիտուտներ պետք է աշխատեն, բոլոր ինստիտուտները, հայկական, թե Սփյուռքը, թե Հայաստանի դիվանագիտական, թե Հայաստանի մեդիա ռեսուրսները, թե քաղաքասարակությունը, թե նույնիսկ եկեղեցին, հա, կամ մյուս կրոնական կազմակերպությունները։ Այն ինչը ցավոք սրտի չի արվում, որտեղ մեր մոտ ինստիտուտներ, ինչը զարգացած չի մեր մոտ, դա ինստիտուտներն են։ Օրինակ բիզնեսը լավ զարգացած է, հա, տարբեր բաներ կան, որ զարգացած է, բայց ինստիտուտները զարգացած չեն, ոչ պետական, ոչ հանրային։ Նույնիսկ Հայաստանի միացումը Միութենական պետությանը չի նվազեցնի Ռուսաստանի կախվածությունը Թուրքիայից։ Կոմերցանտ թերթի խմբագիր Կիրիլ Կրիվոշևն առաջին լրատվականի հետ զրույցում մեկնաբանել է Միութենական պետությանն աթամակցելուն Հայաստանին հարկադրելու տեղեկությունները։ По-моему, ну, кажется, российские официальные лица это всё-таки опровергли. Или отвергли, ну, да. Да, будем говорить отвергли, потому что мы не знаем правды. Но, по-моему, союзное государство с Белоруссией показало себя не очень. Я не очень понимаю, что можно такого сделать с Арменией, если за все годы существования союзного государства с Белоруссией мы даже роуминг не отменили. То хорошо, в Армении и так есть такое представительство России, такое влияние России, которое, как бы, где еще поискать? Белорусскую границу охраняют белорусы, а армянскую границу охраняют россияне. Ну вот,
как бы погранслужба ФСБ России вас встречает и в аэропорту Зварноц, и на всех, скажем так, практически на всех линиях соприкосновения с соседями страны. Что еще должно быть, я вот здесь не очень понимаю. Есть партнерство по ЕАЭС, есть партнерство по военной сфере. Союзное государство будет заключаться в чем? То есть это если... Ну, это даже, что дальше получается? Это даже как символический жест, по-моему, не потянет. Плюс действительно, у нас уже въезд по внутренним паспортам, да, это так удобно на самом деле. Но Армения, будучи оторванной от России, как бы не имея общей границы, ну, я просто не вижу никаких перспектив у этого союзного государства. Честно, не представляю себе такой сценарий просто. Երեք մեկնարկած զմերային զորակոչի աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանի ուղեկցությամբ այցելել է կենտրոնական հավաքակայան։ Զորակոչի գործընթացի պատասխանատուները պաշտպանական գերատեսչության ղեկավարին ներկայացրել են զորակոչիկների դիմավորման և ընդունման, բուժզնման, ինչպես նաև վիճակահանության կազմակերպման ընթացքը։ Սուրեն Պապիկյանը շրջել է հավաքակայանում տվել հանձնարարականներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Արմեն Ղազարյանը նշանակվել է միգրացիայի և քաղաքացիության ծառայության պետ։ Նոր օրենքով ծառայությունն ընդգրկվել է ներքին գործերի նախարարության կազմում։ Հիշեցնենք, երեք ներքին գործերի նախարար է նշանակվել ոստիկանապետ Վահե Ղազարյանը, ոստիկանապետ ներքին գործերի փոխնախարար է նշանակվել Արամ Հովանիսյանը, փրկարար ծառայության պետ փոխնախարար Կամո Ցուցուլյանը, ներքին գործերի փոխնախարարներ են նշանակվել Դավիթ Համբարյանն ու Արփինե Սարգսյանը։ Այս նշանակումներն ի դեպ դժգոհության մեծ ալիք են բարձրացրել քաղհասարակության շրջանում։ Հակակոռուպցիոն դատարանը մերժել է Երևանի նախկին քաղաքապետ, կապի և տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանի պաշտպանի միջնորդությունը գործի քննությունը կասեցնելու վերաբերյալ։ Խոսքը Բեգլարյանից 51 միավոր անշարժ գույք բռնագանձելու մասին է։ Քննության տվյալներով նա Բեգլարյան ահռելի վնաս է հասցրել պետությանը, միայն մայրաքաղաք Երևանում 2 տասնյակ մանկապարտեզներ յուրացնելով։ Դատական նիստը կշարունակվի հունվարի 12-ին։ Զբոսաշրջության կոմիտեի նախնական տվյալներով 2022 թվականին Հայաստանի այցելել 1.67 միլիոն զբոսաշրջիկ, անցած տարվա դեկտեմբերին Հայաստան եկած զբոսաշրջիկների թիվը կազմել է 130 000 մարդ, ինչը գերազանցում է նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշը 67 000-ով։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն անփոփոխ է, 1 դոլարը գնում են առավելագույնը 399 դրամով, վաճառում 405 դրամով, 1 եվրոյի արքը 420 դրամ է, վաճառքը 437 դրամ, ռուսական 1 ռուբլին գնում են 5.55, վաճառում 6 դրամով։ Հավանեք և միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում, ձեր մեկ քայլով, մեկ գործողությամբ, հավանումով, բաժանորդագրությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, թշնամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Փաստավավերագրական ֆիլմ է նկարահանվել արցախցի երեխաների մասին, փակ պրեմիերան տեղի ունեցել Միացյալ Նահանգներում, ասք կապույտ երկնքի, այսպես է կոչվում վավերագրական ֆիլմը, որի հեղինակը լրագրող Վրույր Թադևոսյանն է։ Այս պահին ես տեսակապով կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ, կզրուցենք Վրույր Թադևոսյանի հետ։ Վրույր, ողջույն, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Նախ կցանկանամ պատմես ֆիլմի ստեղծման մասին, ընդհանրապես ինչ նպատակ է դրված այս ֆիլմի ստեղծման հիմքում և գլխավոր մեսիջը որն է։ Ողջույն, Վալոդիա, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, որը ես ունեմ հիմա ձեզ հետ զրուցելու և ձեր լսարանին ու իմ հայրենակիցներին այս միջոցով ևս դիմելու, շնորհակալություն։ Ֆիլմը ստեղծվել է մեկ գլխավոր նպատակով՝ աշխարհին պատմել այն երեխաների տեսածն ու ապրածը, ովքեր ընդդություն չունենալով հականապես են եղել պատերազմական ողբերգություններին ու հորուստներին։ Ֆիլմը ստեղծվել է աշխարհով մեկ շրջագայելու և մեծ էկրաններից բարձրաձայն մեր խնդիրների մասին ևս մեկ անգամ խոսելու համար։
Այն մեսիջը, որը դուք ներկայացրիք, հասավ հանդիսատեսին, թե ոչ։ Ես նշեցի, որ փակ պրեմիերան կայացել է Միացյալ Նահանգներում։ Հաջորդող քայլերը, որոնք են լինելու, ընդհանրապես ֆիլմի հասանելիությունը, ինչպես եք դուք պատկերացնում եւ ծրագրել։ Ֆիլմը ստեղծվել է մեծ ճանապարհ անցնելու համար, առաջին փակ դիտումը տեղի ունեցավ զուտ որպես շնորհանդես եւ ներկայացնելու այն ահռելի աշխատանքը, որը վերջին 7 ամիսների ընթացքում կատարել ենք մեր թիմով։ Փակ պրեմիերայի ժամանակ ներկա էին համայնքային առաջնորդներ, հասարակական աշխատանքով զբաղվող անվանի մարդիկ եւ որ ամենակարևորն է նաեւ ամերիկահայ կինոարտադրության ոլորտի անվանի դեմքեր ու անուններ եւ բոլորը առանց խտականության, առանց որևէ բացառությունների բավականին մեծ ու բարձր գնահատական տվեցին ֆիլմին, նրա բովանդակային արժեքին եւ արդիականությանը, ինչը բավականին մեծ նշանակություն ուներ ինձ համար, որովհետեւ ֆիլմը հենց այդ նպատակով է ստեղծվել ու ցավոք այսօր մենք տեսնում ենք այդ շարունակական պայքարը, տեսնում ենք այն շարունակական դժվարությունները, որոնք ու ճգնաժամային այդ իրավիճակը, որոնցով մեր հայրենակիցները ստիպված անցնում են, եւ հենց այդ նպատակն էր հետապնդում, որ մենք աշխարհին էլի պատմենք ու ներկայացնենք մեր անելիքները, մեր խնդիրները նախ ու մեր անելիքները։ Եվ ֆիլմի գնահատականներից ամենակարևորներից մի քանիսն եմ ուզում առանձնացնել, ոմանք պնդում են, որ սա լավ զենք է, որը մինչև այսօր բավականին թերի է օգտագործվել ոչ միայն մեր կողմից, այլ նաև ամբողջ աշխարհում։ Պատերազմի երեխաների խնդիրներն ու հոգեբանական այն ծանր ճանապարհը, որոնք նրանք անցնում են, լավ ու բարձրաձայն ուսումնասիրված չէ կամ գոնե շատ չի մատուցվել մեծ էկրաններից, կարծում եմ հիմա դրա ժամանակն է։ Մեկ ուրիշ գնահատական, որը իսկապես բավականին ոգևորող է զուտ որպես ստեղծագործական արժեք ֆիլմի տրված, դա միջազգային չափանիշներին համապատասխանելն է։ Մենք հիմա թիմ ենք ձևավորում, միջազգային թիմ, որը կզբաղվի ինչպես ֆիլմի տարբեր երկրներում ցուցադրությունների մոտարացումների համար, այնպես էլ ամբողջ հայկական սփյուռքում ֆիլմը դիտելուն, որովհետև սա նաև քաղաքական արժեք է ներկայացնում։ Շատ-շատերը դիտելով միայն նոր պատկերացնում են, թե ինչ է նշանակում ապրել Հայաստանի սահմանամերձ գյուղերում։ Ֆիլմում միայն երեխաների տեսածը չէ պատկերացնում, օրերին, այլ նաև նրանց այսօրվա կենցաղը, Արցախի մանուկների ապրումների զուգահեռ երևում է նրանց զբաղմունքը, նրանց կյանքը, երևում է նրանց երազանքները, որը շատ կարևոր է ու ցույց է տալիս հենց այն ամբողջ ճշմարտությունը, որը մենք այսօր ունենք սահմանամերձ շրջաններում, իսկ դա բավականին տարբեր է, դուրս է, հստակեցնում եմ, շատ-շատ հայ մեր հայրենակիցներ չեն պատկերացնում, թե հենց հիմա ինչ է տեղի ունենում սահմանամերձ շրջաններում։ Բացի այդ, կարծում եմ տեղեկատվական դաշտում կամ տեղեկատվական, այսպես ասած, պատերազմի պայմաններում շատ կարևոր է այս մեսիջները, հատկապես այն դեպքում, երբ 30 օր շարունակ Արցախը շրջափակման մեջ է եւ մենք ամեն առիթը փորձում ենք օգտագործել, որպեսզի միջազգային հանրությանը ցույց տանք, թե ինչ իրավիճակում է շուրջ 30,000 երեխա եւ այլն։ Վրույդ, ինձ եւս մեկ հարց է հետաքրքրում, քանի որ տեղյակ ես աշխարհի գրեթե մի շարք ծայրերում եւ այլն պատերազմական իրավիճակներ են եւ այս ֆոնին բավական բարդ է, հա, դիպչել նույն այդ միջազգային հանրությանը կամ այսպես ասած օտարի սրտին եւ ցույց տալ, օրինակ, թե Արցախի կամ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերի երեխաները ինչ ապրումներ են ունենում, ինչ իրավիճակում են, զուգահեռ երբ որ մենք տեսնում ենք, օրինակ, ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով հարյուրավոր, հազարավոր երեխաներ մակալ ճակատագրի են արժանանում։ Այս ֆոնին նման, հա, մեսիջները, նման ֆիլմերը, վավերագրական ֆիլմերը, որ կարող են կարողանում այդ օտարին կամ միջազգային հարությանը դիպչել, որ կարող են կարողանում, ասես, մտածել տալ արցախայության, հայերի, այդ երեխաների մասին, երբ որ գրեթե բոլոր ծայրերում աշխարհի այս իրավիճակը կա։ Վալոդյան, եթե թույլ կտաք մի փոքր երկար պատասխանեմ, որպեսզի հիմնավոր լինի պատասխանս։ Ես ինքս պատերազմի սերունդ եմ, ծնվել եմ Արցախյան 90-ական թվականների առաջին պատերազմի ժամանակ եւ կյանքիս առաջին 6 տարիները գրեթե անցկացրել եմ ապաստարաններում ու ոչինչ չեմ իմացել արտաքին աշխարհի մասին։ Երբ 44-օրյա պատերազմը եղավ, հենց այդ ողբերգական գիտակցումն է, գիտեք, որ
պատկերացնում ես, էլի մի սերունդ ապրելու է այս նույնը, ինչ որ դու ես ապրել 30 տարի առաջ, եւ մեծ հաշվով ժամանակակից աշխարհում թվում է, թե աններելի երևույթ է, երբ նորից մի սերունդ ականատեսն է լինելու, բայց նաեւ դիտակցում ես, որ դու անզոր ես։ Ու գալիս է հարց, ես ինքս ներգրաված լինելով երկար տարիներ, ներգրաված լինելով համահայկական հարցերի լուսաբանման աշխատանքներում, ու մինչև այսօր զբաղվելով համահայկական հարցերի առանձին վերլուծություններով, հասկանում եմ, որ խնդիրը այստեղ միայն նեղ հայկական չէ։ Այսօր աշխարում 450 միլիոն երեխա ապրում է պատերազմական իրավիճակներում, և սա վերջին 20 տարիների ռեկորդային ցուցանիշն է հենց ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով։ Ու ֆիլմը հենց այդ մասին է, աշխարհի բոլոր անկյուններում ապրող երեխաները նույնն են ապրում, նույնն են զգում, նույն ձև են վերապրում երևույթները ու հատկապես պատերազմը։ Եվ ֆիլմի և սկզբում, և վերջում առանձին նշումով կա աշխարհի մանուկների այս պահին ապրածը։ Հենց դրանով է ֆիլմը միջազգային մեծ լսարաններ նվաճում։ Առաջին անգամ, երբ ֆիլմը փակ շնորհանդես է եղավ, ամերիկյան հեղինակավոր բազմամիլիոնանոց Fox 11 հեռուստաալիքը հաստատեց թեման և լուսաբանեց իրադարձությունը, ու ֆիլմը ամբողջությամբ ընդ որում շատ մանրամասն ու շատ ծավալուն, որով եւս մեկ անգամ ապացուցվեց ու հաստատվեց այն հանգամանքը, որ այո, մենք Արցախի երեխաների շուրթերով կարող ենք աշխարհի բոլոր մանուկների խնդիրների մասին բարձրաձայնել։ Պատերազմը ինչքան էլ մեր է լինի, ինչքան էլ ցավը մեր է լինի, միևնույն է, նույն ողբերգությունը աշխարհի տարբեր անկյուններում ապրում են, և մենք կարողացանք աշխարհին այն ու ամենայնիվ այս տարբերակով ևս լսելի դարձնել մեր խնդրի մասին, լսելի դարձնել հենց հիմա մեր սահմաններում տեղի ունեցող ողբերգության, շարունակական ողբերգության մասին, և տեսանյութից առաջ ևս մեր հայրենակից Արաքսիա Կարապետյանը բավականին մանրամասն արդիականությունը շեշտեց ևս մեկ անգամ, պատմելով այն երեխաների մասին, ովքեր որոնց իրավունքները ոտնահարվում են հենց հիմա, ինչպես շրջափակման մեջ հայտնված Արցախում, այնպես էլ իրենց ծնողներից կտրված 270-ից ավելի երեխաների օրինակը։ Այսինքն, այդպիսով մենք ևս մեկ անգամ համոզվեցինք, որ ճիշտ ճանապարհի վրա ենք, և ամերիկյան, և միջազգային լրատվամիջոցներն են թեմայով հետաքրքրված, և նաև ֆիլմի առաջխաղացումն է հենց դրանով արդյունավետ դառնում, որովհետև մենք կարողանում ենք մեր ցավը, մեր ողբերգությունը և մեր տեսած խորությունները պրոյեկցնել և աշխարհին ավելի մեծ լսարանների համար հասանելի դարձնելով պատմել, թույլ տվեք ասել, բոլոր երեխաների խնդիրների մասին։ Մեզ մնում է խաղաղություն ցանկանալ աշխարհի բոլոր մանուկներին, և ընդհանրապես բոլորիս շնորհակալ եմ, Վրույշ, մեզ միանալու համար։ Մեր դիտողներին ես հիշեցնեմ, կապեի հաստատել միացյալ նանգներ, զրուցեցի «Ասք կապույտ երկնքի» վավերագրական ֆիլմի հեղինակ Վրույշ Թադևոսյանի հետ։ Իսկ մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը, կներկայացնեմ քիչ անց տարածաշրջանային կարևոր զարգացումները։ Թուրքիայի խորհրդարանի նախագահ Մուստաֆա Շենթոփը հայտարարել է, որ Թուրքիան անշեղորեն պաշտպանել և կշարունակի պաշտպանել Ադրբեջանի իր բնորոշման պարտերացի պայքարը։ Նա ասել է, թե Հայաստանն իր գործողություններով իբր սպառնում է տարածաշրջանի խաղաղությանը։ Անկարան հայկական կողմին սպասում է Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան ԵՌԱԿՕՄ համաձայնությունների շրջանակում ստանձնած պարտավորությունների կատարմանը։ Մտահոգություն հայտնելով հետ կոնֆլիկտային շրջանում Երևանի ոչ կառուցողական գործողություն ների կապակցությամբ, այսպեսի մեջբերում են անում թուրքական լրատվամիջոցները, պայմանավորվածությունը ձեռք բերվել տվյալ հարցը մտցնել միջազգային կառույցների օրակարգ, ասել է Շենթոփը Ադրբեջանի խորհրդանի նախագահի հետ հանդիպմանը։ Ռեջեփ Էրդողանը, Թուրքիայի նախագահը, հայտարարել է, որ Թուրքիան նպատակ ունի նվազագույնի հասցնել զենքի ներկրումից կախվածությունը, հենվելով ներքին պաշտպանական արդյունաբերության վրա։ Սա լիովին կվերացնի լիցենզավորման խնդիրը և կբարձրացնի Թուրքիայի զինված ուժերի մարտունակությունը։ Այս մասին Էրդողանն ասել է Փոթորիկ ինքնագնաց հրետանային կայանքների խմբականակը զինված ուժերին հանձնելու արարողության ժամանակ։ Նա նաև անդրադարձել է հայրենական Ալթայ տանկի մշակման նախագծին,
նշելով, որ տանկերի զանգվածային արտադրությունը նախատեսվում է 2025 թվականին փորձարկումների ավարտից հետո։ Դիարբեքիրի Սուրբ Կիրակոս եկեղեցում 8 տարվա դադարից հետո առաջին անգամ Սուրբ Ծննդյան պատարագ է մատուցվել 2015 թվականին սուրում սկսված բախումների հետևանքով եկեղեցին լուրջ վնասվել էր։ Թուրքիայի սահմանադրական դատարանը հակաօրինական է ճանաչել Սամանդաղի շրջանում հայկական եկեղեցում պատկանող կալվածքները պետությանը փոխանցելու որոշումները։ Ստամբուլի հայկական ակոսի հետ զրույցում Թուրքիայի միակ հայկական գյուղ Վագֆի եկեղեցու հոգաբարձուների խորհրդի նախագահ Ջեմ Չափարը նշել է, թե իրենք մեծ ուրախությամբ են ընդունել սահմանադրական դատարանի այդ որոշումը, քանի որ այն ոչ միայն եկեղեցում պատկանող կալվածքների վերադարձի մասին է, այլ նաև Մուսալերան հայկական գյուղերի մի շարք կալվածքների։ Նա շեշտել է, որ սահմանադրական դատարանի որոշման հիման վրա սկսում են 27 կալվածքի վերադարձի համար դատական գործընթաց։ Թուրքիայում նախագահական և խորհրդանական ընտրությունները նախատեսում են 2023 թվականի հունիսի 18-ի փոխարեն անցկացնել մայիսի 7-ին կամ 14-ին։ Այս մասին հայտնել է կառավարող արդարություն և զարգացում կուսակցության պատգամավոր խորհրդարանի փոխոստնակը։ Նրա խոսքով ընտրության օրվա փոփոխությունը պայմանավորված է կրոնական տոներով և քննություններով։ Ադրբեջանն առանձնահատուկ նշանակություն ունի Իրանի համար, հայտարարում է Իրանի խորհրդանի նախագահ Մուհամմադ Բաղեր Ղալիբաֆը ադրբեջանցի գործընկեր Սահիբա Գաֆարովայի հետ հանդիպան ժամանակ։ Ղալիբաֆը միաժամանակ հայտարարել է, թե Իրանը չի ընդունում սահմանների աշխարհաքաղաքական փոփոխությունները Կովկասյան տարածաշրջանում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եղանակային խիստ պայմանների պատճառով հայտարարել է Կալիֆոռնիայի նահանգում արտակարգ դրության ռեժիմ սահմանելու մասին։ Բայդենը կարգադրել է պետական աջակցություն ցուցաբերել սաստիկ փոթորկի, ջրեղեղների և սողանքների պատճառով Կալիֆոռնիայում ավելի քան 120 000 տուն մնացել է առանց լույսի։ Բրազիլիայի նախկին նախագահ Ժայր Բոլսոնարոն հոսպիտալացվել է որովայնի ցավով։ Նա Միացյալ Նահանգներ էր մեկնել Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվայի նախագահի պաշտոնի ստանձնելուց 2 օր առաջ։ Նախորին Բոլսոնարոյի կողմնակիցները գրավել էին կոնգրեսի շենքը, իրավապահ մարմինների աշխատակիցները կարողացել էին վերականգնել վերահսկողությունը, անկարգությունների մասնակցելու համար բերման է ենթարկվել մոտ 1200 մարդ։ Իսրայելի ազգային անվտանգության նախարար ծայրահեղ աջակողմյան հրեական ուժ կուսակցության առաջնորդ Իտամար Բեն-Գվիրը հայտնել է, որ ոստիկանությունը կարգադրել է կանխել երկրի փողոցներում պաղեստինյան դրոշներ կախելու ցանկացած փորձ։ «Մենք պայքարելու ենք ահաբեկչության դեմ բոլոր ուժերով», գրել է նախարարը։ Շվեդիան անհրաժեշտ ամեն ինչ արել է, որպեսզի ստանա Թուրքիայի համաձայնությունը ՆԱՏՕ-ին անդամակցելու համար, ասել է Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Մայիսին Շվեդիան և Ֆինլանդիան ՆԱՏՕ-ին անդամակցելու հայտ էին ներկայացրել, Թուրքիան կանգնեցրել էր գործընթացը ճնշում գործադրելով սկանդինավյան երկու երկրների դեմ, պահանջելով արտահանձնել մարդկանց, որոնց անկարան ահաբեկիչներ է համարում։ Ղազախստանի իշխանությունները նախատեսում են չեղյալ հայտարարել Ռուսաստանի հետ համաձայնագիրը փոխադարձ փոխարկելիության ապահովման և ռուսական ռուբլու ղազախական տենգեի փոխարժեքների կայունացման միջոցառումների մասին, այս մասին նշված է Ղազախստանի կառավարության որոշման նախագծում։ Լեհաստանը փորձում է ՆԱՏՕ-ի գործընկերներին, այդվում Գերմանիային և Ֆրանսիային, համոզել, որ անհրաժեշտ է Ռուսաստանին արմատապես թուլացնել գերմանական Դևելթ պարբերականի փոխանցմամբ Վարշավան, հայտարարում է պատերազմում Ռուսաստանի պայմաններով վերադադարի հաստատման անթույլատրելության մասին։
Евроанзнажогови горцадир похнахага Франс Тиммерманс на украинском каравалуциан неркаецутиштериет петке кнарки яркри вера карусманцерагире. Аст Евроанзнажогови хауртагруциан Тиммерманса маснаропеск кнарки энергетик волортин ев энергакирнери матакарман ухват конкрет ажактсютсуна. Табилисин размакан окнутсун чит Рамадрик и Вина из Масин хайтарле ишхох вратсакан еразанг кусак цутсуна. Авеливах врастанум Украине и горцери жаманакавор хаватар маташ Андрей Касьянова хайтнелер текиев хантреле верадарснел еркуазар ут тфакани им врастаним поханцвац бук хамалирнере байц мержуме стацел. Германия и Караварциан неркаецутсичен нашеле вор еркире неркаемес чи патраствум леопард ерку танкер ухаркел Киев. Германия нанцел шапатер хайтарарел вор Киеве ухаркум мардер хетеваки мартакан мекенанер. Германия и экономика и нахараре апагаем чи бацарел Киевин леопард танкер матакарарелу хенараворуцюна. Цанер Мартарен Антанум Украинакан Соледар Хаакум, Тегацил Драгрох Юрий Бутусов, Телеграмян Иралликум Грелево Русакан Ужер Мателен Хааки Тараску Чинаец Мецко Руснери Порцумен Арач Шаржвел. Найт Нелево Мештапес Ларвум Лесвумен Пайтюнер Ларвацен Ларвац Мартарен Антанум Ефразенен Кракостери Дзайнерен Лесвум Груаин Хамбери Мичев Мартарен Антанумен Антуп Ксан Ересун Метри Вра. Донецки Марзи Соледар Покер Хаак Гатнавуме Бахмутиц Юси Саревельк. Русакан Ком Хайтнуме Вор Гравеле Каакин Мод Гатнавох Бахмутское Гюха. Ев Украинакан Зинвац Ужери Глхаво Штаба Нортарм Тавиалнере Храпаракел Айспес Ст Украинакан Коми Патеразмис Скзбиц Украинацинерин Хаджохвеле Венасазерцел Харюр Таснерку Хазар Ерек Харюр Рус Зинвори. Вочен Чацвеле Ерек Хазар Инесун Мек Танк Вец Хазар Харюр Ватсун Чор Зраха Мекена Ерку Хазар Йотанасун Ерек Ретанаин Хамакарк Хамазарка Инкраки Чор Харюр Ересун Йот Хакаутаин Пашпануцян Ерку Харюр Тасне Йот Хамакаркер Ерку Харюр Утсун Хинг Инхнатир Ев Ерку Харюр Йотанасун Ут Угатир. Айспай неркаястем наев марзакан лурера Еревани арерати микани футболистнер херацелен акумбиц, акумби мамули царайцуне похансум, тими казму миренц елюйтнер навартумен футболистнер Роберт Дарпиньяна, Алию Исахну, Геворг Арабьянен, нранц ев акумби мичев паймнагрере хазвелен похадарц хамадзайнуцямп. Франции футболи федерации нахага Ноэль Легрея нерогуцуне хантрел Зинедин Зиданиц. Хунвари 7-ин Франции футболи федерации хайтнелер вразгин хавакакани глхавор марзич Дидье Дешами хет пайманагире еркарадзекфуме минчев 2026 тфаканы. Хаджорд оре хунвари 8-ин Ноэль Легрея хайтарарел эш те ирен чи етакркрум Зидани марзчакан апаган инке нуниск чи цанканум нра хет хосел херахосов. Уэльси футболи Хавакакани Авак Гарет Бейле Хайтараре карьеран Авартелу Масин на Уэльси Хавакакану Маскацреле Харюр Инне Хандипум Ев Хпел Карасун Мек Гол. Хишестенг Вор Уэльси Азгейн Тима Хайстани Антрану Мрцакиснерис Мекне Европай 2024 тфакани арашнуцян Антракан Пулум. Шахматы Миджазгайн Федерациян Хастателе Ашхари Чемпионакан Мерцамарти Анскастман Жамкета Русастанци Ян Непомнящин Евчинаци Дин Лирене Шахматайн Тага Кавичаркен Апрели Йотиц Ярасуна. Мерцаваря Деревес Хастатвац Че Федерациян Нахага Аркадий Дворкович Навеливах Нашелер Вор Амена Хаванакан Тарберака Мексикане. Хаванек ев миацек мер базма хазаранот сетевортнери банакин социалакан цанцерум, дзер мек кайлов мек горцогуцям паванумов важанортагуцям кокнек мер дзайна авели лисели дарснел. Ис мер дзайна оперативуцян аначаруцян тшнамакану кес наративнери дем пайкари масине. Шарнаке кетевел мерентацкин.